Անորի կատարած ուսումնասիրություններով Ռոմի ստատուտը վավերացնելուց հետո ռուս պաշտոնյաները մեղադրական ուղերձներով են հանդես գալիս։ Մասնավորապես նշելով, որ Ռոմի ստատուտի վավերացումը ամենաբացասական հետևանքները կունենա երկկողմ հարաբերությունների վրա։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հանդես է եկել հայտարարությամբ, մասնավորապես նշելով, որ Հայաստանում կայացվում են որոշումներ, որոնք ունեն համազգային նշանակություն, ոչ միայն այսօր, այլև ազգի պատմության համատեքստում։ Իշխանությունները կայացնում են այդ որոշումները չհիմնվելով հասարակական կարծիքի վրա։ Իսկ վերջին իրադարձությունների հետ կապված Զախարովան Եվրամիությանը մեղադրել է Հայաստանին դավաճանելու հարցում, մասնավորապես նշելով, որ վերջին իրադարձությունները հստակ ցույց տվեցին, որ եվրոպացի դիտորդները որդեգրել են ամենաստոր դիրքորոշումը։ Նրանք սկզբում զբաղված էին Հայաստանին ուղված հորդորներով ու խոստումներով, պարզապես պաշտոնական Երևանին նրանք գցեցին այլ ծուղակ, իսկ հետո դարձան լուր վկաներ, թե ինչպես է զարգացել իրավիճակը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպի ներկայացուցիչ Վեդանտ Պատելը ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, թե Ռուսաստանի կողմից կա բացասական վերաբերմունք Հայաստանի Հանրապետության կայացրած այդ որոշման վերաբերյալ, սակայն մենք հարգում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու անկախությունը և Ռոմի ստատուտին միանալու յուրաքանչյուր երկրի իրավունքը։ Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Սերգեյ Ռյաբկովը լրագրողների հետ զրույցում ասել է, որ Հայաստանի կողմից միջազգային քրեական դատարանի Ռոմի կանոնադրության ընդունումը Ռուսաստանից հեռու մնալու ընդհանուր միտումի մի մասն է։ Այս գործողությունը ցավոք տեղավորվում է վերջերս ձևավորված միտումի մեջ։ Երևանից մենք տեսնում ենք ավելի շատ ցուցադրական քայլեր, որոնք ուղղված են Ռուսաստանից հեռու մնալուն։